բացասական գնահատեմ, ես կարծում եմ, որ ընդհանրապես այսպիսի հայտարարությունները ոչ մի կերպ չեն նպաստում խաղաղության գործընթացին և ոչ մի կերպ չեն նպաստում արդյունավետ բանակցային պրոցեսի մեկնարկին։ Մեր դիրքորոշումը ընդհանրապես նույնն է մնում, իսկ մենք կարծում ենք, որ եթե ուզում ենք իրապես բովանդակային և արդյունավետ բանակցային գործընթաց, և եթե իրապես ուզում ենք խաղության շուրջ երկուսություն, պետք է համապատասխան մտնոլորտ, իսկ այդ մտնոլորտը ապահովվում է ագրեսիվ ռետորաբանության և ագրեսիվ գործողությունների բացառմամբ։ Հայկական կողմը երբևիցե աչքի չի ընկել ագրեսիվ ռետորաբանությամբ և ագրեսիվ գործողություններով, և մենք հույս ունենք, որ Ադրբեջանը ևս կդադարի ագրեսիվ ռետորաբանության կիրառումը, բայց այս օրինակը ցավոք ցույց է տալիս, որ այդ հույսը դեռևս չի արդարացել։ Միսկի խումբը չի աջակցում Նիկոլ Փաշինյանի այն հայտարարությանը, որ Ղարաբաղը պետք է վերադառնա բանակցային սեղան, դուք ԵԱԿ-ը Միսկի խմբից հայկական կողմը նման ազդակներ ստացել է, որ չի աջակցում այս նախաձեռնությանը։ Ես կարծում եմ ԵԱԿ-ը Միսկի համանախագահները նրանց տրամաբանությամբ ոչ աջակցում են, ոչ էլ չեն աջակցում, այսինքն նրանց համար թերևս կարևոր է, որպեսզի բոլոր կողմերը հակամարտության համաձայնության գային բանակցությունների ֆորմատի շուրջ, բայց այս հայտարարությունները մեր սկզբունքային դիրքորոշումը չեն փոխում։ Եթե մենք ուզում ենք արդյունավետ բանակցություններ, Արցախը որպես հակամարտության հիմնական կողմ պետք է որոշիչ ձայն և ներգրավվածություն ունենա այդ բանակցությունը։ Եվ ԱՄՆ-ի դեպարտամենտի հայտարարության մասով ինչ կարծում նման հայտարարական ծուղեր իրականացնելու հայտարարությունը, սա ինչ որ ձև կարող է վնասել հայ-ամերիկյան հարաբերությունների հաշվառման շեշտադրումները։ Նկատի ունեք դեսպանատան հայտարարությունը, ոչ թե դեպարտամենտը փոխանցել է դեպարտամենտի հայտարարությունը։ Ես չեմ կարծում, որ այդ հայտարարությունը չափազանց սուր է, և ես կարծում եմ, որ մեր ամերիկացի գործընկերները հասկանում են մեր քաղաքականության և մեր դրդապատճառների դրամաբանությունը, Սիրիա մասնագետների խումբ ուղարկելը մեզ համար շատ կարևոր է, որովհետև սա առաջին հերթին ուղված է մեր այնտեղ բնակվող հայրենակիցների ֆիզիկական անվտանգությունը ապահովելու, երկրորդ հերթին նաև Սիրիայում ապրող ժողովուրդների անվտանգությունը ապահովելուն, այսինքն սա աշխարհակահաղաղական կամ քաղաքական կամ ռազմական քայլ չէ և առաքելություն չէ, սա բացառապես մաքուր հումանիտար քայլ է, և ես կարծում եմ, որ մեր բոլոր գործընկերները ըմբռնում են դրան։ Ո՞նց ավելի մեծ հայտարարություն չի ես ուզում եմ շեշտել, որ ձևակերպումը քննադատության չարժանացավ, որովհետև ձևակերպման մասին խոսք անգամ չի եղել։ Քննադատությանը արժանացվել ընդհանրապես հարաբերությունների մակարդակը, ես ճիշտ ասած տարակուսած էի այդ քննադատությունը լսելիս, որովհետև եթե բացենք ծրագիրը, հստակ այնտեղ մատնանշված են հարաբերությունները և ԱՄՆ-ի և ՆԱՏՕ-ի հետ, և եթե նույնիսկ նայենք ձևակերպումները, կտեսնենք, որ դրանք շարունակում են մնալ կարևոր ուղղություններ, և որ կառավարությունը նպատակադրված է խորացնել համագործակցությունը և հարաբերությունները այդ ուղղությունները։ Ես կարծում եմ, որ այս հարցը պետք է ուղեք պարոն Մնացականյանին, ես որպես օրենսդիրի ներկայացուցիչ ակնկալում եմ Հայաստանի մոտեցումների
իրականացման ապահովման ուղղված քայլեր։ Եվ Ալիևի հայտարարությունները այս փուլում, այսինքն հանդիպումից առաջ, ինչ որ ձև կխանգարեն գործընթացին, կառուցողական չէ։ Հատկապես ցանկացած ապակառուցողական հայտարարություն, ցանկացած ագրեսիվ հայտարարություն խանգարում է գործընթացին, եւ ես վստահ եմ, որ միջազգային հանրությունը եւ համանախագահները համակարծիք կլինեն ինձ հետ եւ նրանք կֆիքսեն դա։ Եվ հրադարանում շատ դեպարտամենտի հայտարարությունը Ադրբեջանի նախագահների պաշտոնական հանդիպմանն արդեն, որովհետեւ արտաքին գործերի նախարարը, ես կարծում եմ արտաքին գործերի նախ այս պահին հա քննարկումները ընթանում են արտաքին գործերի նախարարների մակարդակով, եւ երբ որ գա այդ ժամանակը, վստահաբար Արտաքին նախարարությունը կհայտնի։ Եվ վերադառնալով պետ դեպարտամենտի հայտարարությունը, այս փուլը որպես ժամանակահատված ընդվեց, ինչու ընտրվեց, կարող էր պատճառ լինել պարոն Տոնոյանի հայտարարությունը ռազմական գործողությունների մասով, այդ Թյուրնբուրման տեղիք տվեց, թե իրապես կան այդ մասով։ Այս փուլը, այսինքն առաքելությունը որոշում ավելի բաղ է կայացել, բայց այսինքն մասնակիցների խումբը ասել է իրա վերջերս եւ հայտարարությունը Տոնոյանի հայտարարությունը ինչ որ ձեւ նպաստեց նման հայտարարությանը արդեն պետ դեպարտամենտի կողմից, որ հայտարարությունը որ եթե անհրաժեշտություն լինի ռազմական գործողությունների, ապա դա նույնպես կքննարկվի խորհրդարանի բոլոր կողմերի հետ, ինչը ակնարկ է կարծես, որ կարող է հնարավորություն լինել նաեւ ռազմական գործողությունների։ Ես կարծում եմ դա բացարձակ ակնարկ չէ, որ կարող են ռազմական գործողություններ լինել, եթե ես չեմ սխալվում, պարոն Տոնոյանը այդ հայտարարությունը արել է այն համատեքստում, որ կան մեղադրանքներ, որ մասնակիցները այս խումբը ուղարկել է Սիրիա Հայաստանի օրենքների խախտմամբ, եւ այս համատեքստում ասում է, որ խախտում չկա, եւ եթե նույնիսկ ռազմական գործողությունների մասնակցել լինեն, նույնպես կապահովվեր օրենսդրական հիմքը այս ամենին։ Այսինքն այս փուլում կարող ենք ասել, որ հայկական կողմը բացառում է ցանկացած պարագայում ռազմական գործընթացներ ներգրավում Սիրիայում։ Ես կարծում եմ, որ դատելով համապատասխան մեր գերատեսչությունների հայտարարություններից այդպիսի բան չի սպասվում։ Շնորհակալություն։